Պետք է ներտաղավարեմ հրավիրում Հայկ Խանզադյանին, ռեժիսոր, ինչպես նաև հանդիսավար։ Թամադա ասվածը հենց այն մարդն է, ով այդ երկու տոհմերին լավ ճանաչելով նա կարողացել է այդ խնջույքը կազմակերպել եւ իր կենացներն ասել։ Այսօր Թամադա հասկացողություն չկա։ Այսօր մենք բոլորս, ովքեր վարում ենք, մենք բոլորս հանդիսավար ենք, մենք չենք կարող լինել Թամադա։ Ամենայն հայոց մեծ Թամադան եղել է Հովհաննես Թումանյանը։ Եվ այսպես վերջին շրջանում շատ պոպուլյար են դարձել օրիգինալ սիրո խոստովանությունները։ Մեր տղաները վերջերս դարձել են մի քիչ ռոմանտիկ։ Ցանկանում են օրիգինալ Երևան եւ մտածում են ինչ կարող են անել, որպեսզի այլ ավելի գրավեն սիրտը եւ այդ անակնկալը կարողանան շատ օրիգինալ ձևով մատուցեն։ Պարզ էս ամուսնանալի մեջ դառնալ իմ կին օրինակ։ Քե սիրահարվել եմ, սիրում եմ քեզ։ Ես ի սրտե ուզում նշանավորել մեր զույգին, մաղթել նրանց կանաչ ճանապարհ, թող սիրով լինեն, միշտ միասին լինեն, կողք-կողքի լինեն եւ կարծում եմ արդեն մենք ականատես եղանք ամուսնության առաջարկի եւ վստահ եմ, որ արդեն դրական պատասխանը ստացավ մեր ընկերը։ Այո, շուտով սպասվում է հարցանիք, ամուսնություն, բրավո։ Շատ լավ, դա ծածկվում է։ Սրտում ես